Այսօր դու կլացես ու սիրտդ կբացես Քո տեսքը անցերի չկասկածես Տարիները որ անցնում են դպրոցում Ամենացանկն Այսօր դու ընկերներիդ հետ կանկեղծանաս Ու ցանկալի համբույր գուցե ստանաս Ապագա ճանապարհի կանչն առաջին Զանգն է այս վերջին Այսօր դու կլացես ու սիրտդ կբացես Քո տեսքը անթերի չկասկածես Տարիները որ անցնում են դպրոցում Ամենաթանկն Այսօր դու ընկերներիդ հետ կանկեղծանաս Ու ցանկալի համբույր գուցե ստանաս Ապագա ճանապարհի կանչն առաջին Զանգն է այս վերջին Հագցնել հուզմունքը չի օգնում ոչ մի միջոց Տարիներն անցան արագ ինչպես դասամիջոց Եվ դու, և ես, մենք բոլորով Տալիս ենք հրաժեշտ մեր մանկությանը Եվ ասում մնանք տարով Այսօր դու կլացես ու սիրտդ կբացես Քո տեսքը անթերի չկասկածես Տարիները որ անցնում են դպրոցում Ամենաթանկն Այսօր դու ընկերներիդ հետ կանկեղծանաս Ու ցանկալի համբույր գուցե ստանաս Ապագա ճանապարհի կանչն առաջին Զանգն է այս վերջին Պահը չկորցնես նրան ասել սիրուդ մասին Գուցե հենց այսօրվանից քայլեք դուք միասին Դեպի նոր կյանք անկեղծ սիրով Բայց կանգ առեք մի պահ ու դպրոցին ասեք մնաս բարով Այսօր դու կլացես ու սիրտդ կբացես Քո տեսքը անցերի չկասկածես Տարիները որ անցնում են դպրոցում Ամենաթանկն Այսօր դու ընկերներիդ հետ կանկեղծանաս Ու ցանկալի համբույր գուցե ստանաս Ապագա ճանապարհի կանչն առաջին Զանգն է այս վերջին Այսօր դու կլացես ու սիրտդ կբացես Քո տեսքը անթերի չկասկածես Տարիները որ անցնում են դպրոցում Ամենաթանկն Այսօր դու ընկերներիդ հետ կանկեղծանաս Ու ցանկալի համբույր գուցե ստանաս Ապագա ճանապարհի կանչն առաջին Զանգն է այս վերջին Na-na-na-na-na Na-na-na-na Na-na-na-na-na Na-na-na-na-na Զանգն է վերջին Na-na-na-na-na Na-na-na-na Զանգն է վերջին Բայց իմ եմ գիտակցում, որ շատ կարոտ եմ այն ամեն ինչ ունես հարազատ պատերի ներշի Ընկերներից, ուսուցիչներից, դաս ու դասամիջոցներ Մեր ոտնակերից մաշված դասարանները Իսկ վարավարտես ինչ ես անելի? Գիտես անելի, մենք տղաներով որոշել Ինչ էլ անենք և ուր է գնա, մի բան հաստատ պետք է անենք Դա մեր զինվորական պարտուղ կա Տեսել ես միջազգուշված մեր խաղայր զինվոր աշակերտների նկատները Նրանք զոհվել են, որպեսզի մենք կապենք Նրանց գողը կիսատ է մնացել Մենք լավ կշարայինք և ավարտին կասենք նրանց կիսատ թողած գողը Իսկ հիմա անենք, ժամանակ նստենք մեր հարգարժան տնօրենին Մենք ազդարել վերջին զարակի մեկնակ և սկսենք մեր տոնական միջոցառում Սիրելի աշակերտներ, հարգելի հյուրեր,
Բարի երթելի ձեզ մարդիկ։ Ուզում եմ, որ այսօրվա օրը լինի հիշարժան մեր Եղվարդի հասարակության համար, մեր դպրոցի համար, ձեր ընտանիքների համար, մեր 85 շրջանավարտների համար։ Ազդարարում է մեր այս գեղեցիկ օրը բացված։ Հարգելի տնօրինություն, ուսուցիչներ, ծնողներ և հյուրեր, վերջին զանգին նվիրված այս հանդիսավոր միջոցառումը հայտարարում ենք բացված։ Ողջունում ենք բոլորիդ Եղվարդ քաղաքի Համլետ Թադևոսյանի անվան թիվ 2 հիմնական դպրոցի ավարտական միջոցառմանը գտնվելու համար։ Վերջին զանգ, Հրաժեշտի օր, անմոռանալի օր, տոնական օր, այլևս երբեք չկրկնվող օր, անմոռանալի օր, ուսումնառատ օր, 9 տարվա կյանքից բաժանվելու օր, հարազատ օջախից բաժանվելու օր, 9 տարեկան ընտանիքից առանձնանալու օր։ Եկեք դիմավորենք մեր դպրոցի ամենակարևոր և ամենահուզված աշակերտներին։ Իննիադասարան Անահիտ Խաչատրյան։ Վերջին զանգն է։ Մեկ զանգով ավարտում է մեր մանկության հեքիաթը, որն այնքան քաղցությունների մեջ պարունակում։ Հիմա մեծ քայլերը կտանեն դեպի ուրիշ աշխարհ, որտեղ մեզ այդ յուրաքանչյուրը կգտնի նոր զբաղմունքներ, նոր ընկերներ, նոր վիզեր և նոր ապրումներ։ 9 տարի շարունակ դպրոցը մեզ համար եղել է կրթության, դասիրակության, կայուն արժեհամակարգի դարբնոց։
Այժմ վերջին զանգի ելևէջների ուղեկցությամբ հրաժեշտ տալով մեր կրթօջախին, մեծ սպասելիքներով ու նվիրական երազանքներով մուտք են գործում վերելքների ու վայրեջքների նոր դարպասներով, որտեղ հաջողությունը մեծապես կախված կլինի մեր կամքի ամրությունից։ Մեր ճանապարհը շատ բարդ էր, եւ մենք այն չենք կարող վնասել միայնակ։ Մեզ ուղեկցեցին լավագույնները, եւ այսօր մենք պարտական ենք մեր ուսուցիչներին իրենց նվիրումի, հոգատարության եւ համբերության համար։ Դուք մեզ համար եղել եք եւ ընկեր, եւ ծնող, եւ ուսուցիչ, ինչի համար շնորհակալ ենք։ Թող ձեր հոգու կրակը չմարի եւ եռանդը չպակասի։ Սակայն ամեն լավ բան մի օր ավարտվում է։ Մենք դեռ լիովին չենք պատկերացնում մեր նոր կյանքի դժվարությունը, բայց մեր ուսուցիչները մեզ կետերը դասերակել են այնպես, որ մենք վստահաբար ենք, որ դնում ենք եկի հայտնող շեմին։ Ուսուցիչները սովորեցին մեզ, որ ավարտելուց հետո գնահատականները չէ, որ դառնալու ենք մեզ հետ, այլ ընկերներին, ովքեր մեր կողքին են եղել մեր կյանքի ամենամաքուր ու հետաքրքիր ժամանակին։ Ուսուցիչները սովորեցրեցին մեզ, որ դպրոցը ավարտելուց հետո մեր առջև բացվող դռները նոր հասուն կյանք տանող դարպասներ են, որ մենք պետք է քայլենք ավելի ուշիմ, պատրաստական եւ պատասխանատու լինենք մեր ամեն քայլի համար։ Նրանք առարկաներից ած մեզ կյանքի դասեր տվեցին, թե մեզանից յուրաքանչյուրը ինչպես եւ որքանով այն նկարեց, թերևս կյանքը ցույց կտա։ Ուսուցիչներ, շնորհակալ ենք եւ խոնարհվում ենք ձեր առջև, ձեր տված գիտելիքի եւ մեր իսկ պատճառով ջերմակած մասերի համար։ Դպրոցական տարիները կյանքի ամենահետաքրքիր եւ զվարճալի ժամանակահատվածն է։ Դրանք ամենան հավերժ մեր հիշողության մեջ, որպես ամենահոգ եւ երևելի բան։ Հեռանում ենք, մեզ հետ տանելով անթիվ վատ հուշեր, ձեր տված սրտանցավ խորհուրդներն ու խրատները։ Շնորհակալ ենք անգնահատելի ջանքերի, նվիրվածության եւ այն ջերմության համար, որ ամեն օր փոխանցել եք մեզ։ Դպրոցական կյանքը անգնահատելի հարստություն է, որը տարիների ընթացքում ավելի թանկ ու կարևոր է դառնում։ Այսօր իմ եւ դասընկերների օգնում աննկարելի զգացողություն է փոխում։ Մենք այնքան ենք հասկանում, որ մեր առջև բացվում է նոր ու պատասխանատու աշխարհ։ Իհարկե, դժվար է հրաժեշտ տալ հարազատ դարձած աստիճանի ուսուցիչներին։ Տխրում ենք, որ վերջին անգամ ենք մուտք գործում այս շենք որպես աշակերտ։ Թվում է, թե մենք այսօր հրաժեշտ ենք տալիս, բայց մենք մեր հաջորդ յուրաքանչյուր քայլում գրել ենք մեկս մյուսի մի մասնիկը, որ հիշենք ով ենք մենք եւ որտեղից ենք եկել։ Ես հիանալի 9 տարի եմ ունեցել ձեզ հետ եւ երախտապարտ եմ ձեզ դրա համար։
ողքին կրթելու համար, կյանքն ու տեղը ցույց տալու համար այսօր ձեր առջև խոնարհվում եմ ես։ Մեծ հորիզոններ բացելու համար, ճշմարտությունը ցույց տալու համար, խիղճս միշտ արթուն պահելու համար այսօր ձեր առջև խոնարհվում եմ ես։ Ուզում եմ այսօր լինել հեռատես, խոսել գալիքից, մեր ապագա կյանքից ու ձեր ջերմ մայրական վերաբերմունքից։ Ուզում եմ այսօր ձեզնով հիանալ, ձեզնով գոյանալ ու ձեզ ջերմ ժպտալ։ Ուզում եմ ձեզ այնպես գովել, գտնել խոսքեր, այնքան անգին, այնպես ինչպես չի գովերգել դեռ ոչ մի սանիր ուսուցչի, եւ դեռ 3 աշխուժ ու խենթ այսօր կանես ես ձեր առջև մեծացել եմ ու հասկացել, որ ծնող եք եղել դուք մեզ։ Ուսուցիչ բարի, ձեր ջերմակ մազերի համար ես բաժին ունեմ, ձեր բարի դեմքի կջերների համար ես բաժին ունեմ։ Իսկ դուք, իմ բարի, իմ լավ ուսուցիչ, դուք բաժին ունեք, իմ կյանքի գարնան ծաղիկների մեջ դուք բաժին ունեք, իմ մանուկ վաղ սրտի լուսաբացի ծաղիկների մեջ, իմ կիցածի մեջ, ունեցածի մեջ։ Եթե մի օր գան ու ասեն մոռացել եմ, չհավատաք, ձեզ մոռանալ գուցե լինի, բայց ասացեք ոնց մոռանալ մանկությունից, կարող ես եսում պատմեմ, ու մասամբ ձեզ հետ ապրած անոն կյանքը, երազանքը, որը թողել եմ այս օրերին, բայց տանում եմ այն իմ մեջ, որպես կյանքի իմ նպատակ։ Եթե դուք կաք իմ մեջ, իմ անբաժան լուսվածքի պես, եթե մի օր գան ու ասեն մոռացել եմ, չհավատաք, ձեզ մոռանալ ասել եմ, թե ես մոռանալ մանկությունից։ Գիտելիքներ, որոնք եթե չիմանայինք, մարդ կոչվել չեն կարող, և մենք հպարտ ենք, համսի դուք մեզ վեցիք հայ մարդ կոչվելու հնարավորություն։
Ուսուցիչ բարի, բանիմաց ու թանկ ձեր խրատներով, բազմաթիվ մատղաշ հոգիներ կրթել, բաշխելով նրանց ավյուն ու կորով։ Որպես երաշխիք ձերած, գործի ձերաչիք ու բարդխոնալու ենք մենք, այս մեծ աշխարհում կուրետ որ լինենք, ձեզ միջնիշել կարող ենք։ Անխուրում ենք ձեզ հիմա և գլուխ ենք կոնալու, դուք մեզ համար երկրորդ ծնով եք աշխարհում, ախ ինչքան ենք մենք ձեզ տանջել անօքի, մեր հիմարությամբ ու համայնությամբ, իսկ երբ դասի չեք եկել հարգելի, ուրախացել ենք ձեր հիվանդությամբ։ Նոր ենք հասկանում, որ մեր մշտական ուղեկիցներն եք, և միշտ կլիներ, մեր լավի համար ձեզ ենք պարտական, իսկ վատի համար մեղավոր ենք մենք։ Իսկ այժմ սիրելի հանդիսականներ, առաջարկում եմ վայելել մեր դասանի Նաիրան գեղեցկուհիների անզուգական պարը։ Çünkü insan
Այո, եւ որքան էլ նրանց ասենք շնորհակալություն, մենք երախտապարտ ենք ձեզ էլի նման խոսքեր, միևնույն էլի քիչ է ու քիչ։ Ձեր արածը, ձեր ասածը, ձեր սովորեցրածը գինչ ունի։ Հավատացեք մեր սիրո անկեղծ խոստովանություններին։ Դրանք բխում են մեծ հորտի ամենախոր անկյուններից։ Հարգելի եւ սիրելի տնօրեն, Տիկին Երանոսյան, Միջնադարի բանաստեղծ Նահապետ Քուչակի այս խոսքերը իսկը ձեր համար են ասված։ Երբ սերնի աշխարհից եկավ ձեր սրտում բնակեցավ, ապա ձեր սրտից դուրս երկնե երկիր թափվեցավ։ Մենք մեծացանք եւ հասունացանք ձեր տակ սիրով ու ձեր ջերմ ժպիտով, վայելեցինք ձեր շքեղ ներկայությունը, անսահման հոգատարությունը, սերն ու ուշադրությունը։ Ցանկանում ենք, որ այս մարդկային բոլոր լավ որակները մշտապես ուղեկցեն ձեր ողջ կյանքի ընթացքում։ Եւ այսպես, հաշվի առնելով վերը նշված բոլոր արժանինքները, քաղաք Եղվարդի Համլետ Հատեբեսյանի անվան երկրորդ հիմնական դպրոցի տնօրեն Տիկին Երանոսյանին շնորհվում է ամենահոգատար տնօրեն տիտղոսը։ Դուք դպրոցի հենասյունն եք, տնօրենի աճև ձախ ձեռքերը, ընկեր Բաղմանյան, ընկեր Հարությունյան, դուք արժանացել եք ամենանվիրված ուսմասվար կոչմանը։ Եվ հենց այդ ջերմ շպիտը դպրոցը դարձրեց մերը, դուք մեզ տվեցիք ոսկեղենիկ այբուբենի բանալին, որով առ այսօր բացում է գիտելիքի ցանկացած դուռ։ Այդ ջերմությունը մեզ ուղեկից եղավ ամբողջ 4 տարի։ Այդ իսկ պատճառով, սիրելի ընկեր Արաքելյան, ձեզ ենք շնորհում ամենաջերմ դասվար տիտղոսը։ Իչերազնց որ չենք արել ձեր դասերին, իչերազնց որ չենք տեսել ձեր դասերին, շրուցել ենք, նարգել ենք, ուրախացել ու ծխել ենք, դաս խանգարել ենք բարկացել, բայց այլ ենք շատ սիրել։ Մեծ երիտասարդ ընկեր Խաչատրյան, այս տարիների ընթացքում նվիրվել եք մեզ անմնացող։ Դպրոցում չկա աշակերտ, որ չստիրի ձեր մարտեսակով։ Իսկ կենսաբանության դասերը այնպես ենք սովորել, որ բոլորս կարող ենք հանգիստ բժշկական ընդունվել։ Վստահեցնում ենք ձեզ, երբեք չենք շփոթի, երիկամդ հոգելի է։ Սիրելի դասղեկ, անկասկած դուք արժանանում եք լավագույն դասղեկ անվանակոչմանը։ Նրանցից է մեր հայոց լեզվի և գրականության ուսուցչուհին, ընկեր Արաքելյանը։
Նրանց նավարության ուժերի խտության և համբերությամբ, հարության և պատասխանատվության միաձուլումը ստիպում է հարգել ու սիրել նրան ողջ հոգով։ Այդ բոլորի արդյունքում դուք արժանանում եք ամենահոգատար բանասեր կոչմանը։ Սիրելի ընկեր Վարդինյան, դուք այնքան բարձ ու հասարակ եք, որքան 2 անգամ 2։ Ձեզ մոռանալը հնար է, ինչպես 2 անգամ 2։ Կամ ուսուցիչ, որ այնքան սիրիր իր առարկան, որքան դուք։ Չգիտենք, ձեր առարկան ձեր աշխարհն է։ Դուք էլ ելումուտ եք անում այդտեղ ազատ եւ անկաշկան։ Ապրեք ձեր աշխարհում եւ այլեք բարձ ու հասարակ Վարդանյան տիտղոսը։ Чутким и добрым сердцем, всегда понимающий, помогающий Хатуна Петровна. Вы помогли нам войти в прекрасный мир русского языка, с легкостью понимать и говорить на этом красивом и поэтичном языке. И все это вы делали и делаете с огромной любовью и пониманием, с огромным уважением к своей профессии. На ваших уроках всегда чувствовалось, с какой отдачей вы работаете. И ваша отдача вдвойне возвращалась к вам, в знак благодарности. И сегодня на нашей презентации вам присваивается имя «Посол русского языка». Another foreign language, another incredibly kind teacher, Ms. Begerian. She became ambassador of foreign language, who with great patience took us through the English lesson. You are a complete lady, Ms. Begerian. On this special and unforgettable day, we would like to express our deepest gratitude to you for your dedication, patience, and support. With your help, we have learned not only English words and grammar, but also how to believe in ourselves and speak with confidence. Your lessons have always been interesting, inspiring, and truly memorable. Therefore, on this special day, we proudly present you with the title Ambassador of English. Անշուշտ, մեզանից ոչ մեկը Մենդելև չի դառնա, բայց այսօր մեր ձեռքի տակ կլինի միշտ մեր երջանկության տարրերի ակուսյակը։ Ձեզ հետ միասին մենք համոզվեցինք, որ մեր շրջապատող աշխարհում ամեն ինչ ունի իր քիմիական բանաձևը։ Ձեր երբեմն խիստ ու պահանջկոտ լինելը մեզ ստիպեց լավ ուսումնասիրել քիմիայի աշխարհը, ինչի համար դուք արժանանում եք խրստապանջ քիմիասեր կոչմանը։ Սյալ գշամփեն ասում է դասեր, էլեկտրականություն, դիզայն, շարժում, մոլեկուլներ, բան շուրջը պատտվում է ամբողջ աշխարհը։ Թեկուզ Նյուտոնը Էյնշտեյնը մեր մեջ կան, սակայն մենք հասկանում ենք, որ ֆիզիկան կյանքի իմիջն է, լինի դա էլեկտրական լամպի, թե արևի։ Սիրելի ընկեր Ղուկասյան, հետաքրքիր է ինչպես եք դուք գտել իրար։ Դուք եւ ֆիզիկան։ Դուք շատ գեղեցիկ, հմայիչ եւ կանացի, իսկ ֆիզիկան դառնական գիտություն է։ Այդ իսկ պատճառով դեր անվանակարգը չէ կարող այլ լինել, քան ամենահմայիչ ֆիզիկոսը։ Մենք ծանոթացել ենք մեր կյանքի պատմությունը կերտած հերոսների հետ, անցել ենք պատերազմների էջերով։ Ձեր դասերն իմացել եք, անգամ զգացել եք հայ ժողովրդի հոգում ապրող հայերի ուժը։ Եվ եթե մեր մասին չգրեիք դասագրքերի մեջ, մենք հիմա գրել ենք գրում եւ գրելու ենք մեր կյանքի պատմությունը։ Իսկ ձեզ ընկեր Ջայլով, շնորհում եմ դպրոցի պատմության հերոս կոչումը, որովհետև դուք անցել եք իրական պատերազմի թող ու միջով։ Մենք միասին անցանք ճամփորդություն աշխարհի շուրջը 9 տարի։ Այդ ճամփորդության ընթացքում մենք հասկացանք, որ ձեր ծով համբերությունը եւ համեստությունը իրավ չունի հստակ։ Ու եթե այս աշխարհում նոր սարի եւ ձողերը չհայտնաբերենք, ապա մենք մեր տեղը կգտնենք աշխարհի որ ծայրում էլ լինենք։ Ընկեր Աբդալին է շնորհվում ամենահամեստ աշխարհագետ տիտղոսը։
շնորհակալություն եք հայտնում մեր եղանի ընկեր Զակոպովային։ Սիրելի ընկեր Զակոպովա, շատ կարճ էր մեր շփումը ձեր հետ, բայց բավական էր ձեզ սիրելու համար։ Ձեզ ենք շնորհում միս նկարչուհի տիտրոսը։ Սերնի ընկեր Խաչատրյան, մեր բարեկին։ Սերնի ընկեր Խաչատրյան, մեր բարեկին, մեր բարիմաց ուսուցչություն, ինֆորմացիա մեզ հասցնելու ձեր ջանքերը մենք գնահատում ենք, լավագույնս։ Դուք ձեր գործի լավագույն վարպետն եք եւ վաստակել եք ինֆորմատիկայի վարպետ կոչումը։ Կյանքի գազացնող մեր կանոն կապիտան, դուք սովորեցիք պաշտպանության գործունեություն լինել անվավ նվիրված։ Եվ ամենակարևորը, հայտնիքի իսկ պաշտպանությունը ու ծառայությունը յուրաքանչյուրի սպառնում է, թե զենքը ձեռքի եւ թե գիչով։ Հարգելի պարոն կապիտան, դուք վաստակել եք հայրենիքի պաշտպան վաստակավոր կոչումը։ Մենք բազում գիտելիքներ ենք ստացել, բայց այդ ամենը կլիներ անորոշ, եթե չունենանք առողջ մարմին։ Մեր մարմնի յուրաքանչյուր մկանի ուժի եւ ճկունության համար ընկեր Հայրապետյան, ձեզ ենք պարտական։ Ի նշան մեր երախտիկի դուք արժանանում եք առողջ հոգի, առողջ մարմնու պատվավոր կոչմանը։ Եվ ինչ կանեինք առանց ընկեր Գևորգյանի, ում հետ շփումը ոչ միայն գեղագիտական հաճույք է, այլ նաև նոր ձեռքբերումների աղբյուր։ Ձեր շնորհիվ մենք կարողացանք տարբերել ազգայուն օտարից, մնայուն անցողիկից։ Ձեր շնորհիվ ընկալեցինք, գնահատեցինք, ընդունեցինք ազգային երգ ու պարը։ Հասկացանք, որ դրանք դարերի միջով եկած մեզ ասած հարստություն են։ Դուք եւ ազգային այնքան համահունչ եք, որ այլ կերպ չկարողացաք ավելի, քան ազգային երգ ու պարի Գևորգյանը։ Սիրելի ընկեր Մարիամ, մենք կյանքի այս կարևոր պահին ուզում ենք շնորհակալություն հայտնել ձեզ, ոչ միայն որպես ուսուցչի, այլ նաև հոգեբանի ու ճիշտ ճանապարհ ցույց տվող մարդու։ Ձեր աջակցությունը ջեր վերաբերումի ողջունները միշտ կմնան մեզ հետ։ Շնորհակալ ենք, որ մեր կողքին եք այս ամբողջ ճանապարհին։ Ձեզ նվիրումի համար ձեր շնորհվում է ամենանվիրված ընկեր Մարիամ կոչում։ Սիրելի ընկեր Գոհար, դուք մեր դպրոցի մարդ եք, ով ոչ միայն դաս է տալիս, այլ նաև մեր կողքին եք, խորհուրդ տալու, ուղղորդելու ու աջակցելու համար։ Ձեզ նման ուսուցիչ ունենալը իսկապես մեծ հաջողություն է մեզ համար։ Ձեզ շնորհվում է առողջ ապրելակերպի ջատագով կոչումը։ Thank you.
Ամեն տարվա վերջին զանգը ավարտողի համար թանկ է, ինչին կասկից կա նաև ավարտ, այստեղ մենք խինդով լիքը այսօր դառանք շրջանավարտ։ Հիշում եմ մեր դարյոշի խոսքը, այսօր ավարտ պիտի գնանք, բայց միշտ քանը պիտի գնանք, քոս աները, վեհ ու ազատ, իմ սերին, իմ անիմը, լուկր շրջապ իմ հարազատ։ Կարն աստարի ուրիշ տեսքով եմ ծանցի գալիս, նա անդորված եմ ծամբյուր տալիս, ինչու այդպես նա ինձ նմաղում, իմ հոգում սրտին, թե ազգանան եմ նմաղում։ Այս տարվա բոլոր գույները մերն են նաև բոլոր տոներն ու հաղթանակները։ Ինչ խոսք, տարօրինակ է հրաժեշտը բաժանումը տոն կոչել, սակայն հրաժեշտի տխրությունը փոխվում է ուրախության, քանի որ այն ազդարում է մեր հասունությունը։ Մենք շտապում ենք մեծանալ, քանի որ անհայտ ու զարմանալին գտնելու երազանքներ ունենք, քանի որ ուզում ենք հավատալ մեզ, մեր ուժերին, մեր հնարավորություններին, մեր եսը գտնելու կարողությանը։ Տոն է այսօր, քանի որ վերջին զանգի խոհանջները ազդանարելու են մեր դպրոցական կյանքի ավարտը։ Այսօր առանձնահատուկ օր է, առանձնահատուկ է նրանով, որ օրը մեջն է, տոնը մեջն է։ Համոզված եմ, որ այստեղ գտնվող յուրաքանչյուրի սրտում ապրումների հուզախռով տագնապ կա, շուրջը վառվռուն գույների հրավառություն է, մեր պատանեկան հույզերի արտացոլանքը։ Այս պատերի շուքի ներքո մենք մեր սիրո երգն ենք հյուսել, այստեղ կրթվել ենք, ուսանել ենք, հաղթել ու պատրապացել, այստեղ մենք պարզապես ապրել ենք, ապրել ակտիվ ու գեղեցիկ, մեր խենթության երգն ենք ձոնել, համար երկու մեր դպրոցում։ Ահա եւ վերջ, ավարտին մոտեցել մեր փոքրիկ իննայմեր պատմությունը, ձայների մեջ դող, ճպիտի թանտակրված տխրություն։ Այս պատերի ներքո կերտվեց մեր պատմությունը, որն իդեալական չէ, սակայն մերն է, որը երբեք էլ չի կրկնվի։ Ու երբեք չմոռացա, դեռ դուրնորից
եւս մեկ սերունդ ճանապարհեցին դեպի ապագա, պայծառ ապագա։ Ցանկանում ենք բոլորիդ առողջություն, ամենակարևորը, հաջողություն կյանքում, նպատակների իրականացում, թող բոլոր երազանքները կատարեք։ Խոչընդոտները հաղթահարեք շատ հեշտ եւ հետաքրքիր է, որ ձեր ցանկությունները, ձեր մաղթանքները, բարեմաղթանքները իսկապես բխում են ձեր ոգուտից։ Հուսանք արժանի զավակ կդառնանք մեր հայրենիքին, կհպարտանանք մենք ձեզանով, քանի որ մենք շատ ծերունդային ճանապարհներ եւ ունեցել ենք շատ արժանի երեխաներ, աշակերտներ սաներ, ովքեր մեծ հաջողությունների են հասել կյանքում եւ իրենց անունը հնչեցնելով մենք հպարտանում ենք։ Իսկապես հուզումն առած օր է եւ ցանկանում եմ բոլորի կանաչ ճանապարհ։ Ձեր ապագան թող հրաշալի լինի, կապույտ երկիր լինի, ապրեք խաղաղ, երջանիկ երկրում։ Հաջողություն բոլորին։ Շրջանավարտներ, Ինիա դասարան Ընկեր Խաչատրյան, սիրելի ուսուցիչներ, ուզում եմ նախ առաջին հերթին շնորհավորել ձեր դասղեկին, որ այսքան տարիներ, երկարուձիգ տարիներ համբերատալ երկրորդ մոր նման ձեր կողքին է կանգնած եղել։ Դուք ուզում եք ծաղտակ Ես ուրախ եմ, որ դուք այսքան հաճելի պահեր պարգևեցիք մեզ եւ ամեն ինչը յուրօրինակ է, ոչ մի բանը չեք կրկնում։ Ուզում եմ ձեզ ամենալավը մաղթել։ Ուզում եմ, որ ձեր կյանքի ուղիները, որտեղ եք որ կընտրեք, լինի հարթ։ Միայն ուզում եմ, որ դուք իմացեք, որ ամենամեծ մասնագիտությունը մարդ լինելն է։ Պահեք ձեր այն արժեքային համակարգները, որ մենք ենք ձեզ տվել։ Մնացած բաները ինստինկտիվ կստացվեն։ Եղեք լավ մարդ, սիրեք կյանքը, սիրեք ձեր ծնողներին, սիրեք ձեր հայրենիքը։ Մենք կանգնած ենք հիմա խաչմերուկի վրա, դուք եք կանգնած կյանքի խաչմերուկի վրա, կատարելու եք առաջին լուրջ քայլը մեր դպրոցից հետո եւ կանգնած եք ընտրության առջեւ եւ ընտրելով որևէ մասնագիտություն կամ կրթօջախ, որտեղ որ դուք պետք է շարունակեք, պետք է գիտակից ձևով կատարեք ընտրությունը։ Դուք պետք է իմանաք այս կյանքից ինչ եք ուզում։ Ինչ եք ուզում դառնալը, հենց այնպես չեն ասում, ցանկանալը քիչ է, պետք է երազանքների իրականացման համար դժվար ուղի անցնել, եւ ես մաղթում եմ, որ այդ ուղին լինի ձեզ համար հարթ, դուք ապրեք խաղաղ երկնքում, այսքան մեծ դժվարությամբ ձեռք բերված խաղաղությունը հենց այնպես չենք ասում, եկեք տեր կանգնենք մեր խաղաղությանը, եկեք կանգնենք մեր երկրի, մեր պետության կողքին, եկեք այն հայրենասիրությունը, որ մենք սերմանել ենք ձեր հոգում, ձեր արյան մեջ, որ դուք կիրառեք ճիշտ, լինեք հայրենիքի արժանի զավակներ, լինեք հայրենիքին արժանի զինվորներ, լինեք մասնագետներ, Ընկեր Խաչատրյանը նշեց, որ մենք հպարտանում ենք, ունենք մասնագետներ, հանրապետությունից դուրս մակարդակի են հասել, եւ մենք միշտ ենք հպարտացել մեր դպրոցի կրթությամբ, մեր դպրոցի վարք ու բարքով, մեր դպրոցի այսպիսի հանդեսներով, մեկ անգամ եւս շնորհավորում եմ եւ շնորհակալություն։ Դասարանում ասեցին, Ընկեր Խաչատրյանը սեր խոստովանելի շատ զուսպ է, ձեզ սեր երևի երբեք չի խոստովանել, բայց ես ձեզ ասում եմ, ինքը ձեզ շատ սիրում է, ինքը ինքակա նվիրվել ձեզ, որ երեք ասում է, ես սպառվել եմ, ինձ դաստիարակություն չտակ, էլի ասում եմ, հələ դժվարությունը առջևում, Ընկեր Խաչատրյանը, ապրեք, շնորհակալություն։ Ես առանձնակի ուզում եմ շեշտել մեր նվիրված ծնող Անժելային, լինելու, մեզ նվիրվելու համար, այս միջոցառման բարկական ենք նաև Անժելային, շատ շնորհակալություն ձեզ։ Aurայի մեջ Մենք հպարտանում ենք
ամբողջ ծնողների անունից ես ինքս շնորհակալություն ենք հայտնում ձեզ այդքան անսահմանափակ համբերության համար და առաջինը մեր ճարաճիճիների իշխանով եւ որքանով տեղյակ եմ մեր ծնողներիս անձնական ամբիցիաներին եւ մնացած այլ կենցաղային հարցերին Խոնարհվում եմ ձեր աշխատանքի, ձեր նվիրումի եւ ձեր այդքան ներդրումների, այդքան ջանքերի առաջ ձեզ անչափ առողջություն եք մաղթում, շարունակեք ձեր գործունեությունը, ձեր մանկավարժական գիտամանկավարժական գործունեությունը, որովհետև դուք շատ ազգանվեր գործ եք անում, դուք շատ հայրենասիրական գործ եք անում։ Ես ամեն անգամ Միկել Խաչատրյանին տեսնելուց ասում եմ Միկել Խաչատրյան, ձեր շատ հարվում եմ ու խոնարհվում եմ ձեր աշխատանքի առաջ, որտեղ եթե մեր նախկինում մի քիչ հերկինակ ավելի հեշտ է եղել աշխատել աշակերտների հետ, այժմ մի քիչ դժվար է, ինչ հանգամանքներից ելնելով։ Համենայն դեպս, բոլորի անունից շնորհակալ եմ շատ, առողջ եղեք և շարունակեք ձեր ազգանվեր գործերը։ Սա տոն է մեր համար, որովհետև մի լավ սերունդ գնում է դեպի կյանք։ Այս օջախը իմ համար շատ հարազատ է։ 50 տարի ես աշխատել եմ դպրոցում։ Բազմաթիվ սերունդներ եմ ճանապարհել դեպի կյանք, բոլորի հետ կապվել եմ սիրով, նվիրումով, եւ այս դասարանը սա իմ վերջի դասարանն է։ Սրանց հետ առանձնապես ավելի կապված եմ։ Իմ սիրելի աշակերտներին, իմ սիրելի ղեկավարությանը մեծ հաճույքով եմ աշխատել բոլոր տնօրենների օրոք եւ իմ սիրելի կոլեկտիվի, որտեղ արդեն մենք ընտանիք ենք դարձել։ 50 տարի ամեն օր իրար հանդիպելով դառնում ես ընտանիք, անհանգստանում ենք բոլորի համար, սիրել ենք իրար, շատ շնորհակալ եմ ամեն ինչի համար։ Իսկ իմ սիրելի աշակերտներին ես ցանկանում եմ բարի ճանապարհ։ Վերջին ակորդը հնչեց ձեր անապրող մանկության, վերջին զանգը ավետեց մուտքը պատանեկության, ու այդ վերջին զանգի արդիվ ես ձեզ ցանկանում եմ ամենալավ բաները կյանքում, բոլոր ճանապարհները ձեր համար թող լինեն հասանելի, կանանց ճանապարհ եմ ցանկանում ձեզ երեխաներ, ես ձեզ սիրել եմ այն ամենափոքրիկ ժամանակվանից ամենաանկեղծ ձևով, կիսվել եմ իմ հետ, խոսել եմ, ընտանիքում եղած նույնիսկ ամեն ինչը եկել եմ ձեզ շատ սիրում եմ, ցանկանում եմ ձեզ կանանց ճանապարհ, ինչքան որ խուր կա իմ սրտում, բոլորը ձեզ, ինչքան արև ու բարքնդում, բոլորը ձեզ, բոլորը տաղ ու նվիրեք, ինձ ոչ մի շող, թող չմնա, դուք չմրսեք ձգանցակում, բոլորը ձեզ, բոլորը ձեզ, բոլորը ձեզ, կանանց ճանապարհ, բարի ձեզ։ La la la, la la la, la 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 la, la la la, la la la, la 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 la, la la la, la la la, la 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 la. Es nicht fest, es kommt man zusammen, und Ematzan, Orena, the Panzakan, Anusar, Umasara, Injafre, Injamut, Tekadake, Eftelut, Tekat, Ahandaka, Yefeganke, Irakan.
անցական պայուսակ նստարան ինչ երազեր, ինչ անուրջ թե կատակեր և թե լուրջ թե հեքիաթ կախարդական և թե կյանքեր իրական ու կարծես երեկեր դեր դասերու դասարաններ ախ ես ոնց է ջերմակել իմ դասատուն են ջահել ու հնչեց զանգը հնչեց ու հնչեց վերջին անգամ վերջին ծաղիկներով մի քիչ թաց աչքերով կարոտելու եմ ես դպրոցն ու բոլորին բայց ինչ արած մնաք բարով Եվ ինձ հետ միշտ կմնա